Բարոյցես, սովետպես ասին ասացինք ավարտության սահմանակարերի մասին է խոսքը գնալու։ Ուրեմն այս քարը ինչպես բոլորդ երևի գիտեք, գտնվել են 20-րդ դարասկզբին Սևանա լճի ավազանի մոտ, գյուղի մոտ 3 քար գտնվել, բացի դրանցից էլի քարեր կան, բայց այլ տեղեր, այլ ոճի մի քիչ եւ ուրիշ դարաշրջանի։ Այսօր խոսալու ենք այս քարի մասին, սա առաջին քարն է, որ գտնվել է։ Սրա վերծանման լեզուն սեմիտական արամեերն է։ Այսինքն Արտաշեսյան հայոց թագավոր Արտաշես առաջին թագավորի սահմանակարն է, որը թարգմանվել է սեմիտական արամեերեն լեզվով, թարգմանվել է ակադեմիկ Բարիսովի կողմից 39 թվականին, 42 թվականին նա խոսել է վերապահումների մասին, բայց գնացել է պատերազմի եւ զոհվել է։ Դրանից հետո աշխատանքը շարունակել է ակադեմիկ ձիակալը, մի տար նա վերցանել, որտեղ այստեղ ակադեմիկ Բարիսով վերջի երկևի տողը չի թարգմանում, բացատրել է, որ դա արդեն երևի թե ուրիշ լեզու է։ Զարմանալին այն է, որ դրանից հետո աշխատություն ա գրել 50-ական թվականներին ակադեմիկ ձիակալը աշխատություն ա գրել Բարիսովի աշխատանքի վրա, գովաբանել է եւ արդեն ներկայացել է, որ ըստ հայկական ավանդույթի հայոց Արտաշես թագավորը գրել է եւ խոսացել է արամեերեն։ Մի բան է զարմանալի մնում, որովհետեւ այս քարերը, եթե հողի բաժանման մասին է, ոնց որ իրանք են ասում, ուրեմն դրվել են մագարակների կողքերը, չգիտեմ վիպերի կողքերը, հող են բաժանել, ուրեմն հասարակ մարդիկ, ընդ որում հայերը պետք է կարողանան սա կարդալ, սա չգիտեմ ինչ մեծ բան չի, հասարակ մարդու համար է դրած, թագավորական ապահամսելու չի գրված, կամ ես գրված, ու զարմանալի է ոնց են կարդալու սա։ Նա ինքնանպատակ չի եղել, որ անպայման ապացուցեն, որ սա հայերեն է գրված եղել, այլ ոչ թե սեմիտական որևէ լեզվով։ Դրա համար թե ոնց են եկել սրան իմացել, որ ընդհանրապես որ սեմիթերին է դու մի ասած, չգիտեի, պարզապես չգիտեի, շատ շուտ բանից զբաղվում է արամեական գրերով, հազարի բան տեսել եմ, հազարի բան փորձել եմ, թարգմանել եմ մարդկանց, ու շուտ բանից է եղել, 50 տարի սրա ոչ մեկ չի անդրադարձել, 1960 թվականից այսքան ոչ մեկ սրան չի անդրադարձել, դրանց սրան ես բոլոր քարեր պահպանվում են եւ ներկայացված են մեր պատմության թանգարանում, ազատ կարելի է գնալ տեսնել, խնդիր չկա։ Հիմա ինչպես եմ ես ասել, որ սա ինձ տակ քրել է։ Երևի շատերը գիտեք, 2 տարի առաջ ես 3 տարի առաջ հայտարարեցի, որ Կրետոս կղզու սկավառակի վերծամանք եմ զբաղված եւ հաջողվել է թարգմանել։ Սա այս է առեղծվածային բան, ստեղել եմ ուրիշ ձևով հասնել, ցուցադրված։ Սա 3 տեղ ուրեմն նույն նկարն է, ու սա ամենակարևորն է, ինչն է ինձ բերել հենց մեր Արտաշեսյան քարերին վերադարձել հետ։ Ուրեմն մյուսը այս նկարն է 3 տեղ հենց արկողում է սկավառակի վրա, վազող տղա է, ինչ-որ մի հատ գործիք է, թե ծառը, քարը, չգիտես ինչ, հա, իջան ներքև, սենց էր նկարում, գծավրային ձևը սա է, հիմա մի քիչ ներքև, սա Եգիպտյան Լամբերտի բառարանն է, եգիպտերենի, տեսնում ենք աչից, սա նույն նկարն է, ու սա այս բառը ընդհանրապես նշանակում է քարտաշ։ Իջան ներքև, սա գծագրային հենց այսպես է պատկերված, ու այս նույն պատկերը տեսնում ենք արդեն շումերներում, 22-ը, սա գուդե արքան է շումերների, Լագաշ քաղաքի
Գուդեա արքան է պատկերված 2100 մեր թվարկությունից առաջ։ Որի նույն քուն թագավորը և տաշած քարը։ Ինչ կապ ունի սա ընդհանրապես, մյուս 23-ը, բանն այն է, որ արքա խոսքը շնորհվել տաշքարին է հնչում, տաշքարին, ցանկացած հայ լինի, քարտաշ, տաշքարին իր բանն է, տաշի քարին։ Հիմա լավ, մյուսը, եկանք հասանք քարտաշին, ստոն մասոն, մասոն բառն է, այ որ դրիցին մասոնները հետագայում դիտամիջը լեկարը ինչեր իրանք մասոններ ոչեր։ Սրանք թագավորների հին աշխարհին իրանք այդ ամեն ինչը վերցրել են իրանց համար սիմվոլներն են վերցրել դրած ուրիշ պատմություն է։ Հիմա մի բան է անմիջապես մտքով գալի, որ եթե ես պնդում եմ, որ մենական ժամանակաշրջանում, նախաքրիստոնեական ժամանակաշրջանում հայերը քարտաշ բառը օգտագործել են որպես թագավոր, հենց այդպիսին է իմ կարծիքով Կրետոս կղզու սկավառակի վրա նշանակությունը այդ հիերոգլիֆի, ուրեմն պիտի ինչ-որ մի դե Հայաստանում եք հետևի ու մի անգամից հիշում ես սահմանակայանի մասին, որովհետև գիտես, որ Արտաշես թագավորի մասին են խոսում, մենական ժամանակաշրջանը, հետաքրքիր կլինի իմանալ, ինչ հանդեպ կերած, որովհետև մինչև այդ 26-ը դու ընդհանրապես գիտես, որ ընդհանուր դասագրքերից գիտես, որ Արտաշես արքան որդին Զարեի երևանդական բաժանից մասերի։ Այս ասենք դասագրքերը մեզ առաջարկելուց քանի որ արքա գոյություն ունի, հետո ինձ հետաքրքրեց պարզապես ու ժամանակ չկորցնելով գնացի թանգարան։ Իջան ներքև, գալով թանգարան, քանի որ ես արդեն շատ շրջանից եմ, եթե մակարած դիրքը կարդացել եք, ապա գիտեք, որ արամեերով շատ շրջանից եմ զբաղվում, ու իմ համար ակնհայտ է, որ այսա աչի ձախ է կարդացվում, սա կարդացվում է որպես քարտաշիչ։ Ներքև իջան, այս որ պարզ երևա ցույց են տալու, ժամանակի ընթացքում արամեական գրերը ձևափոխվել են, դա շատ հայտնի երևույթ է, հետագայում անգամ աղյուսակը ցույց կտամ, ըստ ժամանակի ես տեղավայրի, կլասիկ արամեականը ձևափոխվել են տառերը, բայց ընդհանուր բան կա ու պարզ երևում։ Ներքևը ես դրանց ներքև ցույց եմ տվել, սա կլասիկն է, նույն բանը գրված է կլասիկ ձևով, կլասիկ արամեականը, հին արամեականը, որ 10-րդ դար մեր թվարկությունից առաջինն է։ Ներքև այսա այդ աղյուսակն է, Էլեֆանտի 5-րդ դար, 3-րդ դար, ըստ դարերի ու տեղավայրերի տեսեք ոնց են ասենք փոխվում նշանները։ Նույնը կատարվել է, ասենք, ժամանակի ընթացքում Հայաստանի տարածքում արամեական տառերը կամաց-կամաց փոփոխություն են կրել և 5-րդ դարի տառերը մի քիչ տարբերվել են 10-րդ դարի տառերից։ Հիմա մի քիչ իջանք, այս համեմատության համար սա այ 5-րդ դարն է, ոնց որ կա քարի վրա, սա ոնց որ կլասիկ ընկլներ, ընդամենը այս մասիկները այստեղ թռնում են։ Իջանք, գալիս ես եկել հավաքում ես Բարիսը, Ձյակնը, Տիրացյանը ինչ են գերել սրա մասին։ Ու զարմանաս ինձ սպասելիքների, որ ես կարդացել եմ ստեղ քարտաշ բառը, պարզվում է, որ ըստ Բարիսի սա անձնական անուն է, ընդ որում Արտաշես թագավորի հոր անունը Զարեհատ էր։ Բայց փորձում ես թե որտեղից ասեմ, որ աղբյուրն է տվել, ես որ ասենք Արտաշես թագավորը Զարեհատի որդին է, դասագրքերում, ակադեմիական բառերում գիտենք գրված է, որ Արտաշեսը որդին էր Զարեհի։ Բայց ինչ աղբյուր կա, բացի սրանից, ոչ մի աղբյուր, ոչ մեկ չի ասի, ոչ մի չկա, միակ աղբյուրը, որ պնդում է, որ Արտաշես արքայի հորավան եղել է Զարեհատ էր, սպերոք Տիրացյանը ասեց Զարեհ, երևի թե,
Բարիսը նա ուրիշ ոչ բան չկա։ Ինչի վրա է հիմնվել, ասենք մենք չի որ անհիմնար է, մարդը փորձել է օգտագործել է կայսերական արամեյականը 5-րդ դար, կայսերական արամեյականը դեռ ասեմ նույնն է ինչ հրեականը։ Դրևնի եվրейский, դա նույն բաներն են, որովհետև սրանից չանցած մի կես դարի չանցած արդեն քառակուսի հրեական գրերի էին անցնում ու Աստվածաշունչը ինձ ասելով հենց այս իվերիալ արամեյակով է գրել։ Բայց սա հին արամեյերն է, ահա տեսեք մի հատ հետաքրքիր բան։ Օրինակ տեսեք տաուն ինչ շատ զարմանալի փոփոխություն է ունենում, հենց ընդհանրապես նման չի։ Դե որ ասես, ասենք ինչ-որ 7 սա յուդա գրած, բայց իրականում սա կոչվում է 7։ Այստեղ կոչվում է 7։ Իրանց մոտ տալիսա սենց բան։ Փոփոխություն քանի վրա սա է գրված, սա կարդում է Ե։ Սա ձախից աչ եմ արել, որ հարավաշում։ Սրա տալիսա սրա ձայնի ձևը և զարի աթրակարդ։ Ինչ-որ է, իչան բերք է համաձայնվեք, բայց ուրեմն ասենք հին արամեյականից Հայաստանում էլ զարգացում է գնացել, տարերի զարգացումն է գնացել։ Փոխի ու հայր ես ցույց եմ տալի, թե ոնց է զարգացել։ Այն որ մենք Արտաշեսյանի վրա սա ունենք, սա գերմանից է եկել։ Հայերենում քեյա դարձել։ Ռեշը նույնն է մնացել, ռեն, տաուն համարատեն նույնն է։ Սա ծադեան կարդացում կամ շատ է, շենա, և վրա, կարդ աշիչ իմաստասնա։ Միատելիչան, համեմատելու համար տեսնում եք ինչ փոփոխություններ են կատարվել, ստեղ ընդամենը իմ դեպքում ոչ մի փոփոխություն համարյա չկա։ Ընդհանրապես ոչ մի փոփոխություն չկա։ Ոնց հին արամեյերում եղել է, քարի վրա երբ որ մարդը փորձում է ավելի հեշտ ձևով գրի, հենց սենց պիտի գրի։ Այս նույն տարերը։ Ուրիշ ձև չկա։ Ստեղ այս փոփոխությունները ու միջնորդված, սա արաբական 7-ից է։ Իչան դերքեր։ Հիմա սկսում ենք կամաց-կամաց բոլորս միասին ենք, ելում թարգմանելու ենք սա, վերցանենք ու կարդանք, թե ինչ է իրականում ստեղ գրած։ Ինչ է նշանակում սա, բայց ես պատմում եմ, որ սա սահմանակարգ չի, շատ ավելի հետաքրքիր բան է։ Միգուցե մի քիչ սարսափելի։ Ուրեմն աչիկ ձախ կարդ տաշի, ինչպես ասացի դրեցի։ Հիմա արագ է գնալու իչան, հիշում ենք, որ ուրեմն նույն ոչ բան չենք փոխել, բարիսի հետ համաձայնենք, այս տարը ռեյ է նշանակում, վրա տարնա, բարիսի մոտ ոչ բան չենք փոխել։ Բայց տենում ենք, ուրեմն հետաքրքրում ենք արքա բարը ոնց է գրված։ Ումի ասա, սա է արքա բարը, և սա կարդացում է մելիք։ Այսինքն ռեյ տեղը նոր ինքը ես պիտի ճարաջ սա ցույց էր տալի որպես ռե, նույն տարը, ստեղ արդեն նա կարդում է կը։ Փոխեց։ Դարձավ մելիք։ Լավ համաձայն եք, բայց մի հատ շատ մեծ անախրոնիզմ է ստացվում, բանն այն է, որ ոչ մի գրավոր աղբյուր, Մովսես Օրենացիների Փարպեցիկ միջը ուշ միջնադար մելիք բարը գոյություն չունի։ Դա արաբական փոխառություն է, որը խալիֆատի ժամանակ ամենավաղը 7-րդ դարից կարող է գոյություն ունենալ, հայտնվել է ուշ միջնադարում էլ իշխանի կա նշանակել, բայց ոչ մի դեպքում։ Եթե ասենք Արտաշես թագավորը կամ մեր որևէ թագավորի իրաց մելիք ամանեն, ոնց է լիներ այս բարը պիտի ոչ գտնեինք որևէ մեկի մոտ։ Սա չկա։ Հիմա լավ, մալեք արաբական, ասենք սեմիտական բան, գնացի։ Նեն չի, որ ինքը անհիմն է, որովհետև կայսերական արամեյականում կան ուրեմն նման է,
Հիմա ես ցույց եմ տալիս զարգացումը հայերեն։ Տեսեք, կեր ուրեմն ոչ մի կապ չունեմ, սա հին արաբեականն է, որի հրյալի հետ ընդհանրապես կայսրական արաբեականի սկզբնաղբյուրն է։ Կեր ու կեր շատ իրար նման է։ Իչան, հիմա սա տալիս է կ, գ, այստեղ կ և ք հայերեն տալի։ Կաչարում, հեսա կպարզենք թե ինչու։ Կստուգեք, ես տալիս եմ օրինակ, գերում եմ հին արաբերելով գենալ բար։ Սա գեյա, սա մեյա, սա լեյա։ Տարելը նեսրոք մաշտոցի մոտ է, տարելը թվանշանել է։ Հիմա սա կարդում ենք, կարանք բարդարով կարդալ քինալ, կարանք կարդալ գենալ, կարանք կարդալ մեկնել, որտեղ առաջին սա և թիվա մեկա, և կարանք որպես առաջին ընդունենք ու առաջանալ։ Սա գրքում ես տավել էր։ Հիմա մի ատրիչ է, ուրեմն ձյակովին շատ ատակրում հայկական հոգնակի քե վերջավորություն է։ Ու պրոբլեմային է փնտրում փոխարություններ, թե որտեղից են հայերեն եկել, որովհետև հայտնի չի դրա ծագումը, ինչ այսօր հայկական թե հոգնակի ծագումը հայտնի չի։ Ոչ արջարյանն է բացատրում, ոչ լեզվի ինստիտուտ է ձեզ կբացատրի, ոչ չկա։ Հիմա ես ձեզ պարզապես ցույց եմ տալի ոնց կա։ Ի՞նչ է։ Հիմա եզակի մարդ, եզակի մարդ, ի՞նչ է։ Ցանկացած եզակի բառը մեկից ավելի դառնում է հոգնակի։ Ես մեկ եմ գումարում, ի՞նչ է։ Դարավ, եթե մեկը հավասար է K-ի և K-ի, ոնց որ արաբերեն ունը ցույց տված։ Դառնում է կամ վերաբարի մարդքը, կամ մեր աշխարհաբարի մարդիկը։ Սա ունենք։ Թե որից է, սա արամեականից է տալի։ Ոչ թե արամեականից, սա ցույց է տալի ապացուցման մի փաստ, որ արամեական է տալի, ու բելը կազմված է հայոց լեզվի շնորհիվ։ Հիմքը եղել է հայոց լեզուն, ինչ-որ հիմք պիտի լինի։ Ուրիշ տեղ սենց բան դուք չեք կարող տնել։ Ու սենց օրինակներ, ասենք, խշպիատ է, ոչ եպատ, այսօր շատ օրինակներով բան չեմ այ, գրքի մեջ երկրորդ հատորում տասնյակ օրինակներ նմանաձև, թվերով ոնց է թվի վերածվում, ինչ է ստացվում, ոնց է հոմանիշներով զարգանում հայոց լեզուն։ Ինչ է։ Այս ամենից դուրս է գալի, որ սա ռ չեն կարող լինի, սա կ չեն կարող լինել, սա ռ է։ Ուրեմն ունենք այստեղ այս մի մասը, ունենք մ, լ, ռ, բաղաձայների շատ։ Սա որտեղ կոնսոնանտ գիրա, միայն բաղաձայներն են վերած։ Դու կարաս կարծաս մոլոր, մոլար, ոնց կա, ինչ գիտես, եթե կարդա։ Չես սխալվի, որովհետև լեզուն թույլ չի տալի։ Գնացի։ Հիմա ռեները, որ ես ցույց տվեցի ռեները, ես ամբողջովին տեղադրում եմ քարի վրա, որպեսզի շատ պարզ լինի, սա ռեները։ Ինչ են։ Սա ըստ Բարիսովի, երբ հարմար է, ինքը փոխում է սա սարկում է կ, սա սարկում է կ, բայց նույն տարրերն են, նույն ինչ են։ Սա այս ռենազյան մստից, բոլոր տեղերը նույն ռենա։ Եկանք նորից Քարտաշինի, հիմա ինչու Քարտաշիր, ինչու ասենք ոչ սպասված Քարտաշիր, որ թագավոր պիտի նշանակել է Քարտաշիր։ Շատ հայտնի ուրեմն գաղտնի գրությունների թարգմանիչ ունենք, Աբրամյան, հոյակապ մարդ, 70 թվականում սա իր գիրքն է, ինքը բազմաթիվ օրինակներում գրքի մեջ ցույց է տալի, որ ոնց են թարգծվում ինչ ավանդույթ գործությունների, երբ որ անունը թարգծվում են բառի մեջ, այսինքն մի բառը ունի երկու նշանակություն, այսինքն մեկը մյուսի վրա ոնց որ նստում է։ Սա այս ցիտատն է իրա, որ մարդիկ ուզեցել են, որպեսզի միայն գիտականները կարողանան կարդալ իրենց անունը ու չջնջեն, պատմությունից չհեռացնեն իրենց անունը, ինչա՞։ Սա արդեն Պիատրովսկին է նույն բանի մասին գրում, որ անեքսպերտ կային անուն ջնջողների հասցեին։ Սա մի պրոբլեմա է
եկեք ինչ-որ մի բանալի, որ թարսիր, իչան։ Եվ այս քարտաշիլ դարի մեջ, նույնպես, անի մեջ քարտաշիլի մեջ տեղադրված է, և քարտաշ բարը, որ նշանակում է արքա թագավոր և արտաշիլ, այսինքն արքա արտաշիլի անունն է։ Էլի քարտաշիլը կա, ռեները տեղավորեցինք, որոսնյալը սա նույն տարերի տեղը ռեները տեղավորեցինք։ Նեն ենք տեղավորում, ես չեմ վիճաբանում Բարիսովի հետ, տեղարադարա դնում ենք, էլի ինչ-որ չեմ վիճաբանում հետերը համաձայն տեղավորում ենք, բոլոր դեղերը դրեցինք։ Տեղը այս տարերը արդեն գիտենք, գնացինք դեղ, դեն դրեցինք մի տեղա սայա դրեցինք, լեն դրեցինք, համաձայն ենք բոլորովին գնացինք, մեն դրեցինք, ստացանք ստեն մոլորը, գնացինք, շեի մասին խոսացինք, շեն դրեցինք ստեղ և ստեղ, քարտաշիլ ստեղը ռեշ շետա։ Եկան կայնակ մի պրոբլեմի վրա, սա երկրորդ սեմիթական բարն է։ Այս Բարիսովի, որ սա այս բարը, այս քանա, այս կարմի քարակուսի բարը, սա որդի է նշանակում, ընդ որում ինքն էլ հենց ասում է, որ գիտեք ինչ, այս որդի հին հրեականը, որդի դա բար է, բար, բայց ոչ ստեղ զի է, բար զի։ Ու եզրակացություն է կատարում, որպեսզի ասում է երևի գրիչը անգրագետ էր, չգիտեր սեմիտական այդ արամերենի, ամբողջ բանը չգիտեր ու սխալ է գրել, թույլատվեց զին ստեղ պետք չի ոչ մի դեպքում։ Լավ, հետո կպարզի, որ այս գրիչը ոչ միայն անգրագետ էր, հələ մի հատ էլ արդեն Տիրացյանի շնորհիվ կիմանանք, որ գրիչը հետո մի բանը շատ է շտաբում, երկու տարի վերջում բացատողը չի գրել։ Էդի վերջում արդեն կիմանանք, զարմանալի բան է, չես ես նա տուպոյ մեկն է եղել, բայց անցակ։ Հիմա նայենք, սա արդեն գալիս է 50-ական թվականներին գտնում են սա մեծ քարն է, բովանդակությունը լրիվ նույնը։ Միայն թե այն քարի վրա, այն առաջի քարի վրա այս մասը կար, այս սա չկա, կոտրած էր, սա չկա։ Ու այս սրանով զբաղվում է արդեն Տիրացյանը։ Ու Տիրացյանը ինչ է անում, որպեսզի ապացուցի, որ այո սեմիթերեն է, այո ուրեմն Արտաշես թագավորը սեմիթերեն է գրել, նա վերցնում է ստե բաժանեց բարն է, տարածքը բաժանեց բարն է գտնում, քանի որ չի բռնում այստեղ, ասում է այստեղ երկու հատ տարկետի ավելացնել չի ավելացել, վրազ էր տարել։ Բայց մորանում է, որ ես նույն գրից էլի կա։ Որ նույնտեղ 10 տեղ անընդհատ դու ոչ ես վրազելու է տարել։ Լավ, գնացինք։ Հիմա եկանք մի ուրիշ խնդրի, այս ամենադժվարն է իմ համար, որովհետև ոչ մի տեղ, ոչ մի իրանք ենք անում, սա այս բարն էր, որ ինք ասում է, բեյա սա, այս ինձ աներում, սա, բայց միացած է իրար, տեսնում եք, երբ որ Բարիսովը թարգմանում էր, սա բ, ռ, զ, ի թարգմանեց, նա չգիտեր, որ էլի քար են գտնելու, որ սա հանգարցակի չի, երկու տարի իրար միացած, իչան, Էսի ես շեշտել եմ, որ երևա, կքները դրեցի ես, պարզապես, սա կնա և կնա, որովհետև նույն տարով է, կն ու կն միշտ նույն տարերով է, տարով նշանակել։ Դա հայտնի փաստ է, էլի ասենք, այդ ամբողջ էր։ Հիմա գալիս ենք այս տարի վրա, այս տարը ինքը Բարիսովը ասում գիտեք, ես կյանքում սենց սետար չեմ տեսել։ Չկա ոչ մի տեղ, ոչ հին արամեականում, ոչ նոր արամեականում, ոչ հրեականում, ոչ էլ ասենք այդ տարբեր ձևափոխումների մեջ սենց տար չկա։ Բայց սա պիտի սա լինի, որտեղ սա արտաշես անունա ըստ իրեն։ Ուրեմն սա պիտի լինի։ Հիմա իչանք ներքև, ու սենց սա ես ցույց եմ տալի, ա, ռ, տ, հ, շ, ս, ի, սա բանի ըստ Բարիսովի։ Գամա իրան սասը որպես է հարկավոր էր և նա անդում է սը, ձյակնան է ոչ բան չի ասում ասմա լավ սեյա, Տիրացյանն է նայում ասմա պրոբլեմ չկա սա սեյա, չեն ասում տղա ջան, բայց գալ ես ինչից ես ոչ
գնացին։ Ոչ մի կարիք չկա ոչ պլանների, որտեղ այս տարը Տ է։ Սա հին արամեականով Տ է, սա անգամ մայսրական, հիներյականում մնացել էր որպես Տ։ Սա Տ տարն է։ Ես պանդում եմ, որ սա Տ է, ու դնում եմ Տ-ը, գնացին։ Այսինքն ես մենք ստեղ ստանում ենք միակ ստակ քիչ բառ։ Արդեն կարող ենք կարողանում ենք կասկածել, որ սա հայերեն պիտի բառն է։ Դա անցանք առաջ։ Հիմա այս տարի հարցնա սա է, ինչ-որ բացառությունները մեկ չունի, սրան պետք է որ արտաշեսի լինի, անունը դնում է Շ, սա Շ տարն է։ Իչան պետք է։ Էլի։ Հիմա ես ցույց եմ տալի Փյունիկյան այգիբենը, որը օգտագործվում է հավասարաչափ իրար մեջ բանում, արամեերն Փյունիկը, մեկը բյուսի ծակած, մեկը բյուսի վրա հազված, հիմա սա Փյունիկյան 7-ն է։ Եվ որ շուր ես տալի, ստանում ես սա։ Ակնհայտ է, որ սա այս այդ առն է։ Մաշտոցը դրա մասին գիտեր։ Հենց դրա համար այդ տարը դնում է 7-րդ։ 7։ Անցա։ Դրեցինք այս տարը տեղավորեցինք տեղը։ Ուրեմն արդեն ինչ-որ պատկեր է, որ կարող ենք գնացինք։ Հիմա այս պրոբլեմն է, այս տարի պրոբլեմն է, որտեղ ամենածանր բանը, որտեղ քանի սա ուրեմն պահոցներում թանգարանի փորձեցինք են քարերը ցուցադրված չէ, բարձրացեցինք, որտեղ ոնց է տարբեր կողմերից պարոն Կարեն Վարդանյանը օգնեց նկարները 4 տարբեր կողմերից նկար անելով դրեցինք իրար վրա։ Վերջը ստացանք իշնենք մի հատ։ Ես պատկեր, որ պարզ եղավ, որ սա վերաբերում եմ սրա հետ, իրականում սա այս տարի հետ է համակրում։ Մենք հենց չգիտենք, ոչ սրա նշանակությունը, ոչ սրա։ Գնացիք։ Այսի որ պարզ լինի, ես պրարիսովկեն արած, ավելի պարզ է, այսպես քանդած, այլի ոնց որ մի քիչ ավելագնացի, չեն կարացել խփել, որտեղ եթե խփեն, այս տակինը չեն երևալու, էլի ոնց որ քարը պոկվում է, իսկ տուֆ է։ Թեթև բան է, իչան։ Հիմա սա նույն հին արամեականի Խ տարն է։ Պահպանվել է և կայսրականում սա այս ձևանատում է Սևանի քարի բոլոր մեջ։ Անցա։ Եվ արդեն ստանում ենք մի հատ շատ տակչի բան, Խ դրեցիք տեղը, սա է, արդեն համարը կարելի է կարդալ, եթե ուզենանք, բայց շտապենք։ Մի բան է, որ արդեն կարող ենք բաժանենք բառերին, որովհետև այս վերցրածա, որովհետև է մյուս քարի վրա, օրինակ այս մլերը գտնվում է այստեղ, վերևի մասը, այսինքն տողադարձել արած, երբ որ տողադարձել արած, դու արդեն գիտես, որ այս բառը ուրեմն առանձին է։ Այդ քարտաշը ուրիշը այսի գտնվում է քարտաշի այս կողքը, քարտաշի այս կողքը։ Այսինքն շատ պարզ է, որ բառն առանձին, իչա։ Այսի օրինակի համար մորացել է, որ նկարել եմ արդեն, սա օրինակ, որ տեսնում եք առաջի տողում է, ստեղ իշում է երկրորդ տող, կապուտի մեջ քարտաշին է վերած, ստեղ ինքը առանձին է, այս սպիտակը չգիտեք ես ինչ է դեռ կետը, ստեղ է կետում, այսինքն սա պարզ է, ստեղ սա ծայրում է, ստա մեջտեղ։ Այսինքն պարզ երևում է, թե բառերը կարողանում ենք առանձնացնել։ Իչա։ Եվ այս վերջին արբան դարը վերացավ։ Ուրեմն ես պնդում եմ ես, որ ժայա ստեղ ինքը կա էր նշանակել, չայց ես պրոբլեմ չունեմ, անգամ կարան ընդունեմ էլ ասեմ կա է։ Սա դրան բառն է, որը կա սեղան դարան, ասեմ թագավորի մոտ սեղանի կառավարիչը, սեղան դարանը կոչվել, սա Երևան դարան, այսինքն Արտաշի Արվան դարան,
Երվանդը փոխարված է։ Սա կարող կարծացվի նայպես Երվանդի անդրանիկ տղեր էլի։ Իչա, դրանիքն են բերում ես պարատական արկուլի պաշտոնյա, իր ամնից էլի, այսքան արքա Արտաշիրի Երվանդականի դրանիկը, այսքան երկարացիչը, իչա։ Ընդունենք, ես նույն բանը, ըստ Բարիսովի, ընդունենք որսակը է։ Այդ դեպքում ստանում ենք արվանդական, երվանդական։ Սա էլ անցնում, դա էլ անցնում է, դա չկինը։ Իչա։ Ուրեմն ուշադրություն ենք դարձնում այս ծաղիկի վրա, ոչմա Սաբաչի զուգ, ուսական ինցքնաբիտ է, իչա։ Ես իրա բնության մեջ ես իրա տեքստը, սա հայերին ոչմա արվանդակ։ Իչան, արվանդակ հոմանիշը դրա նույնցավ ոչմա շնատան։ Իչան, հիմա նայեք, սա նույնպես սա Զանգեզուրում է գտնվել, նույնպես արաբերական է, ակնհայտ է, որ ատամի բանա չէ, արմատներ կա, բաներներ կա, ճիշտ է։ Իչան, տեսեք ես սա գարնի մատքներ է, կարծեմ, եթե չեմ սխալվում։ Իչան, բոլորը ատամի տեսքում են, գրատան։ Իչան, սա նույնպես պարզապես ցույց են տալի։ Ստեղ մտածում որ գլուխ բառ է պիտի լինի, ինչ պիտի լինի, առանձինա պարզելյոմա, որ առանձինա, ինչով Բարիսովները համաձայն, որ սա առանձին, գնացին։ Խելերը դրանց ամեն ինչը սա բաժանված է իրարից, սա ճիշտ արել են, գնացինք, սա այն բանն է, որ ինքը բառ էր կարդացել, որպես որդի, հիմա մենք ուզում ենք պարզենք, սա ինչ է իրականում, որտեղ մտքովս անցել է, որ ճեպար է կրվի, բայց ես գիտեմ, որ ճեր ու չեմ նույն ձև է կրվել, հին արամերին, ջ, նույն բանով է կրվել, հիմա ինչ է, սա շինա հին հրեականում կամ կայսրական արամեականում, սա չէ դառնա, Մաշտոցը սրա մասին գիտեր, վերցրել է, տեսնում եք, սա մեր չէ դառնա, իչան, որպեսի տարբերություն դնել չէի և չէի մեջ, նա պարզապես նույն ես տեսեք երկու ատամոցած, էլի երկու ատամոց բաներ արել, բայց ուրիշ ձևա միացրել, չեն ադարել։ Իսկը զարգացում արցել։ Սա ճան դրեցինք իչան։ Սեն եմ դրեմ, որոշում եմ, որ ստեղ դիսսել լինի, որտև սուր է։ Այս սա հիպոթեզա միջև 57 թվական, որտև 57 թվականն ես քարն ենք գտնում։ Ու այս տակի մասն ենք գտնում, ու այս մասը սրա հետ նույն է, ստեղ է նույն բաներ, երկու տար նույնն է։ Իչան, ես տեղադրում արդեն են առաջին քարի բոլոր տարերը, որ վերծանել տեղավորում, ստեղ մի հատը չգիտենք ինչ է նշանակում, հրերեն եմ տեղավորում, որ գիտենք պարս արդեն ստեղ կթել ենք, սաղ նույնն է։ Խելեն եմ տեղավորում, որտեղ ստեղ խեն գիտենք, սաղ նույնն է։ Իչակ, տերեն եմ բանանով ստեղ որտեղ ունենք, սաղ նույնն է, իչակ, նույնն է, համազայնում, ու սա սերը, սա լավիտ նույնն է, ու սիրարդ։ Վերում դերում եք ստեղ, չան, ու գեն ինչ-որ ունենք, եթե գլուխը գեն, միակ բաննա, սա, գեի խնդիրնա, այսին գլուխը սրա խրատին խրատ։ Հիմա ինչ է պարզվում, աշխատանքի սկզբում Բարիսովը, երբ որ ես գտածույի մասին է գրում, ասում է Սևանա լճի ափին գտել են սա, գտնողը Բաքուդարյանը պատում է, ոչ, ոսկորները հետ է խաղան մարդկանց ոսկորներ են ու տարածություն չի եղել, որ կանգնես ու ասես գիտես ինչ սա, ասեն գերեզմանոցի տապանակարա, տակը մարդ է թարված, ոչ, սա մարդկանց այդեղ գլուխները կդրել են իչարած, թարպեն ու ես ատամը դրել եմ, ու սա ավ սարսապ մարդկանց հիշողություն է, որ անգարած, երբ որ հարկել չէր վճարում, երբ որ ապստամբում եք ինչ եք անում,
այսից ես հիշողություն կատի։ Ու արգելել են, որ այս քաշել ու մարդկանց դիակտինել արգելել են տեղի ստանել։ Դրա համար մարդը սարսափելի բան է, սուր իշխեր պիտի մոլոր ճակտի։ Меж должен властвовать над горячими головами. Царь Արտաշիր, Երմանդակա, Կալավասիա, Նազիդանի, իսկ ռուսերեն թարգմանություն է։ Ես էլ 50 տարի անց խնդրեմ հայերեք ու ես համոզված եմ, որ սա ընդունվելու է աշխարհով մեկ։ Որտեղ բացի նրանից ինչ որ ես դες պատմեցի, շատ ծախսի բաներ կա, բայց դա շատ երկար ու այսքան է։